մայիս ամսի եղբորակ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի եկվորյակների անձնական ոլորտում։ Սիրելի եկվորյակներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս ֆլիրտ, գիտեք ինչ, սիրային հանդիպումներ, սիրային հարաբերություն, բայց այդ հարաբերությունները կարճատև են լինելու, որովհետև ցույց է տալիս, որ հարաբերությունը կլինի, կհանդիպեք այդ մարդուն, կտեսնեք, բայց ինչ-ինչ ձևով այդ անձնավորությունները ձեր դուրը չի գա։ Սա և տղամարդկանց է վերաբերվում, և կանանց է վերաբերվում։ Սիրելի եկվորյակներ, այն եկվորյակները, ովքեր որ ամուսնացած են, իրենց հնարավոր է ձեր անձնական կյանքի մեջ որոշակի խնդիրներ մտնի, որոշակի դժվարություններ մտնի, բայց դուք կկարողանաք այդ դժվարությունը և այդ խնդիրները ձեր խելքի, ձեր իմաստության շնորհիվ կկարողանաք ինչ-ինչ ձևով հաղթահարել, այդ խնդիրներից դուրս գալ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի եկվորյակների ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի եկվորյակներ, մայիս ամիսը ձեզ համար ֆինանսական դժվարություն է լինելու։ Հնարավոր է աշխատանքի կորուստ, հնարավոր է պաշտոնի կորուստ, հնարավոր է բիզնես հետ կապված խնդիրներ և պրոբլեմներ։ Սիրելի եկվորյակներ, ուշադիր եղեք, ուշադիր եղեք, այնպիսի գործարքներ, որը դուք զգում եք, որ այդ գործարքները ճիշտ չեն, նման գործարքներ և գործողություններ չկատարեք, որովհետև հնարավոր է նման ֆինանսական գործարքները և գործողությունները ձեր ֆինանսական ոլորտին մեծ հարված բերի, հնարավոր է ֆինանսների կորուստ լինի։ Տեսնենք, ինչպիսի իրավիճակ է մեր եկվորյակների առողջական ոլորտում։ Սիրելի եկվորյակներ, 2025 թվականի մայիս ամիսը ձեր մոտ ցույց է տալիս, որ կա թեթևակի առողջական խնդիրներ, հնարավոր է բուժման պրոցեդուրաներ, բայց այդ առողջական խնդիրները այդքան էլ վտանգավոր չեն։ Դուք նույնիսկ կարող եք տունը դեղահաբեր ընդունելով այդ առողջական խնդիրների դեմը առնել։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի եկվորյակներ, 2025 թվականի մայիս ամսին։ Սիրելի եկվորյակներ, մեծ երազանքներ չկա, այստեղ ցույց է տալիս, որ դուք շատ-շատ մեծ ուղենշան եք դրել, մեծ երազանքներ, մեծ բարձունքների հասնել, բայց մայիս ամիսը դուք չեք կարողանա այդ երազանքներին, նպատակներին հասնել։ Ցույց է տալիս որոշակի դադար, ցույց է տալիս, որ նաև հնարավոր է լինի որոշակի հիասթափություն ձեր և անձնական, և ֆինանսական ոլորտում որոշակի հիասթափություն, մեծ երազանքներին, նպատակներին մայիս ամիսը, որ դուք նշադրել եք, դրանք չեն ստացվի։ Տեսնենք, ինչպիսի իրավիճակ է 2000